Κάποια θηρίες ανεπιστώ, δεν είχα πρόβλημα, ειλικρινά. Τέσσερις, σαν μη σε έτσι impeachment θα ήταν αρκετά, μπορείτε, μπορούμε αυτήν παζάραν καμ θεματικούς ατσπέλε, Եթե ընդդիմությունը չի գնում խորհրդարան, մանդատները դնում է, իրենք շարունակում են իրենց համար գործել։ Այսինքն այստեղ որևէ ճգնաժամ չկա։ ԿՊ-ն կշարունակի որոշակի բաներ անել, իսկ ընդդիմությունը կզրծվի որոշակի լծակներից, այդու նաև որոշակի դեպքում ամեն դեպքում սահմանական ճանապարհով իշխանապահություն անելու։ Եթե պատկերացնենք ԿՊ-ի դեպուտատները, ինչպես ժամանակին ՀԿ-ի դեպուտատները, ինչպես ժամանակին 56-ին, պրակտիկ դուսական միացան եւ անցնցում, այսպես ասենք, անվանում իշխանապետություն տեղի ունեցան։ Այսինքն ավելի մենք որոշ տեսնում ենք, որ փողոցում գործընթացներ տեղի ունենում եւ իշխան կարևոր այկալիններ, պարոն Ավազանյանը կասի, որ իշխան կարևոր, որ պատգամավոր կա, հա, եւ պատգամավորներ կարողանում են եւ զսպել ոստիկանության փորձառությունները, ժամանակին օգնություն հասնել, կալանավորման տերերում եւ այլն, այսինքն ինչ որ ձևի իրենք պատնեշ են ոստիկանական սանձարձակ գործողությունների դեմ։ Պաստրեն զրկել ընդդիմությանը նաև այդ իրավունքից։ Հրաման ես էլ եմ ասում, այդ թեման անընդհատ բարձրացնում, ես ոգի չեմ ասում, ինչ նպատակ են հետապնդում, հատկապես հիմա, երբ որ փողոցի պրոցես է գնում, և պատգամավորի ներկայացնել գոնե այդ մասը, որը ես նշեցի, բավականին կարևոր է։ Շնորհակալություն հարցի համար։ Մի քանի օր առաջ պարոն Սուրենյանցի հետ իմ հերթական պոդքասթի շրջանակներում այդ բավականին հանգամանալից այս հարցը նարկել է, կարծում եմ պարոն Սուրենյանցը ըստ էության միգուցե մինչև վերջ չէ մի տարապայտել կամ շարունակությունն էի նախորդ գրառումների, որտեղ հստակ պարոն Սուրենյանցը նշում է, որ յուրաքանչյուր գործընթաց կլինի մանդատի և այլն, եթե ինքը չի համապատասխանացվում և չի զուգահեռվում հանրային փողոցային ճնշման հետ, ինչ մասին պարոն Հակոբյանն ասաց, պարոն Քոչարյանն ասաց, ապա ոչ մի գործընթաց առանց ճնշման տակից, հա, ինչպես ասում են, տակից ճնշման ինքը արդյունավետ չի լինի։ Այլ խոսք, որ մենք այսօր ապրում ենք մի իրավիճակում, որ կարծում եմ ոչ ոքի մոտ կասկած չի առաջանում, որ իշխանությունը իր իշխանությունը պահպանելու համար ցանկացած քայլի հնարավորություն։ Ցանկացած, հիմա օրինակ, նույն այս դեմիտացիա դեմարկացիան որպես օրինակ, հա, որ ըստեյության չես կարող հասկանաս, ի՞նչ նորմատիվ, դե լավ իրավական նորմատիվներով աշխատում։ Ես վերաբերվում եմ մնացած գործընթացին, ապա ես ինձ իրավունք չեմ վերապահում պարլամենտական ընդդիմության տեղով խոսել, հանզի հարցնում եմ գործընթացների տրամաբանությունը։ Դրա հետ մեկ միաժամանակ, այո, պարլամենտական ասեմ ավելին, եթե չեմ սխալվում, սահմանադրական դատարանը, եթե չեմ սխալվում, անցած թե նա անցած տարի կարծիք էր նույնիսկ այդ է։ Ինչ որ փաստաթուղթ էր հանձնում չեմ հրապարակել։ Մի խոսքով, ստեղ խնդիրը նրանում է յուրաքանչյուր գործընթաց, ինքը պետք է տակից նաև ճնշման հետ էր ապրել։ Սա է, ըստ էության, ավելացնելու բան չկա։ Կարծում եմ ես ասում եմ, մի քանի օր առաջ Մարոս Սուրենյանցի հետ ենք ես հարցը քննարկել։ Դրա համար էլ ես ասում եմ։